Ողջույն ձեզ հետ կրկին ԱնիվԱրտի հերթական թողարկումն է։ Երիտասարդ դասական երգիչ Սար Սարգսյանը ծնունդով Արցախի Հադրութ քաղաքից է, ապրում և երաժշտական գործունեություն է ծավալում Երևանում։ Բոլորովին վերջերս Երևանի Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը տեղի ունեցավ Սար Սարգսյանի մենահամերգը, նվիրված երկու հայկական հանրապետությունների անկախության 20-ամյակին։ Ի դեպ, երգիչն անցած շաբաթ Արցախում էր և հաճույքով համաձայնեց լինել մեր հաղորդման հյուրը։ Սար, նորից բարի գալուստ քո հայրենիք Արցախ։ Կուզենայի պատմեիր, ինչ նորություններ ունես ստեղծագործական կյանքում, վերջին նորությունները։ Նախ շնորհակալ եմ, որ նորից մեկ անգամ ևս առիթ ունեցա ձեր հետ հանդիպելու։ Ողջույններս եմ հղում իմ շատ սիրելի արցախցի հանդիսատեսին, հեռուստադիտողին։ Եվ ասեմ, որ բնական հունով ամեն ինչ նորմալ անցնում է, ինչպես ի սկզբանե ասված էր, որ զուգահեռ գործնեությունս համերգային և էստրադային բեմի վրա և ակադեմիականի, շարունակում եմ համերգային գործնեությունս, ուղղակի վերջերս արդեն մի քիչ կարծես մոռացության է տվել ակադեմիական բեմը և որոշեցի ավելի մեծ մասշտաբային ծրագրով, այսպես ասած, շարունակել այդ դրա հետ կապված ակադեմիականի, ու քանի որ արդեն գիտենք, որ տարին հոբելյանական էր, երկու հոբելյանական են էլ, այսպես ասած, միասին Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության հռչակման 20-րդ տարին էր, ու որոշեցի, որ անպայման իմ մասնակցություն ունենայի այդ տարվա հետ կապված, և իմ շատ հավատարիմ կոնցերտմայստեր ԱնիվԱրտ Դավթյանի հետ որոշեցինք մենամերգով ելույթ գալ, այդ համերգը տեղի ունեցավ Երևանում դեկտեմբերի 1-ին, կամերային երաժշտության տանը, Կոմիտասի անվան, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության աջակցությամբ, որի համար, քանի որ առիթնը պահանա, ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Հայաստանի մշակույթի նախարարության, իդեմս նախարար տիկին Հասմիկ Պողոսյանի, որ աջակցեցին, որպեսզի համերգը իրականություն դառնա Երևանում, և հովանավորությամբ ապավեն բեռնափոխադրման միջազգային ընկերության։ Ինչքան հասկացա, համերգային ծրագրում ընդգրկված էին միայն դասական կոմպոզիտորների ստեղծագործություններ, այսինքն չէիր խառնել էստրադայինի հետ այս անգամ։ Նախընտրեցի, որ ծրագրում ընդգրկվեր միայն հայ կոմպոզիտորների ստեղծագործություններ ու բոլոր ժամանակների, սկսած Կոմիտասից մինչև Ռոբերտ Ամիրխանյան, ու նաև ընդգրկեցի հայ ժողովրդական ստեղծագործությունների դասական մշակումներ։ Ուզում եմ նշել, որ առաջին անգամ ես համարձակություն ունեցա կատարել Գուրգեն Գաբրելյանի Ղարաբաղի հորովելը, իդեպ համերգը սկսվեց հենց այդ ստեղծագործությունով, ու ճիշտ իմ մեկնաբանությամբ արդեն ոչ ազգային կամ ժողովրդական կատարման, բայց դասականի վրա դրված։
Բուկլետից հասկացա, որ համերգին այլ երաժիշներ եւս մասնակցություն ունեցան քեզ հետ։ Առաջին անգամ ես համագործակցում այդ երաժիշների հետ։ Ոչ, հենց հարցնել դրանում ես կարող էի նոր երգիչներ, նոր երաժիշներ հրավիրել մենա համերգին մասնակցության, բայց մի քիչ հարցեր կան, որ նախ ընտրեցի, որ ծանոթ երաժիշներ ընդգրկեի եւ ես հրավիրեցի համերգին մեր համերգրացի ֆլեյտահար Գայանե Զաքարյանին, դեպ Գայանե հետ մենք շատ-շատ ենք համագործակցել։ Իսկ մյուս երաժիշտը, որ հրավիրված էր, դա սոպրանո Արև Գրիգորյանն էր, Գյումրիից։ Արևին նույնպես գիտեմ արդեն վաղուց, ասած, նու մի 4 տարի, որովհետև ասպիրանտուրան մենք Արևի հետ միասին ենք ավարտել նույն դասախոսի մոտ։ Դրա համար ավելի հեշտ էր իր այդ երգել, նույնպես Արևի հետ ունենք երկու դուետ։ Սար, ինչպես են ընթանում ձայնագրման աշխատանքները, ընթացքի մեջ են։ Այո, շարունակում են ձայնագրությունները իմ, այսպես ասած, միքսային ժանրի մեջ։ Վերջերս այս տարվա մեջ ասեմ, որ բավականին գործեր եմ ձայնագրել, ուղղակի դրանք դեռ CD-ի դեսքով են, 4 հայկական ստեղծագործություններ՝ Արցախյան, Ռոբերտ Պետրոսյան, Չչյան Գեղունի, մի խոսքով ոչ այն այդ ուղությունը շարունակում եմ, նույն էլի դասականի էստրադայինի միքսը, գումարած ազգային գործիքի ֆակտորը, մի խոսքով նորմալ է։ Ուզում եմ ուղղակի ցանկություն կար մի քիչ այսպես տարին ամփոփելով ասեմ, որ մեծ ցանկություն ունեի բացի մենահամերգից Հոբելյանի հետ կապված, ուզում եմ Ամիրխանյանի «Հեր Արցախ» ստեղծագործությունը, գիտեք, որ էստրադային տարբերակով էլ ունեմ ձայնագրված, ուզում էի տեսահոլովակ նկարահանեի Արցախին նվիրված, բայց չստացվեց, ցավոք, բայց դե եկող տարին էլ է Հովելյանական, Շուշի ազատագրման 20 տարին է արդեն, հույսով եմ, որ այս տարի գոնե իրականություն կդառնա։ Այդ ստեղծագործության մեջ, այդ տեսահոլովակի մեջ պիտի նկարահանվի մայստրո Ռոբերտ Ամիրխանյանը, քանի որ այդ գործի մեջ, ձայնագրության մեջ դաշնամուրի պարտիան նվակում է հենց ինքը։ Երաժշտությունը այդ գործում նվակում է Հայաստանի էստրադային սիմֆոնիկ նվագախումբը մայստրո Երզնկյանի գլխավորությամբ, այսինքն բնականաբար պիտի տեսալուակի մեջ նկարվի նաև Երզնկյանի նվագախումբը, ու գումարած այդ ամենին
այդ գործի մեջ ինձ ձայնակցում է Արցախի մռակած պետական կամերային երգչախումբը։ Ի դեպ նաև այո, երկու մեծ կոլեկտիվ, գումարած նման մեծ կոմպոզիտոր պիտի նկարահանվի ու այդ ամեն ինչը պիտի նկարահանվի Արցախում։ Ես սյուժետային արդեն պայմանավորվածություն կար եւ նախարարության հետ, որ ընդգրկվեր մեր Արցախի ոչ տարածքը, սիմվոլիկ բոլոր հետաքրքիր պատմական ու վայրերը, այո, հոգևոր վայրերը, որ ինքը լիներ ոչ թե ուղղակի տեսահոլովակ, այլ փոքր փաստագրական, այո, ֆիլմ ինչ որ այս տարբերակով։ Իսկ համերգը, այս նույն մենահամերգը, որ Երևանում տվեց, իր պատրաստում ես երբ ներկայացնել մեզ մոտ, արդեն պայմանավորվածություն կա նախ։ Այո, նախնական պայմանավորվածություն կա, ճիշտ ասած որոշեցինք, որ դեկտեմբերին անենք, տարին եզրափակենք, բայց պարզվեց, որ դեկտեմբերը շատ բուրն է մշակութային կյանքը, այո, ես նույնիսկ աֆիշաները տեսա, որ իրոք շատ ուրախ եմ որի համար, իրոք շատ, չգիտեք, այդ կյանքը մշակութային այդ զարգացում, այդ վիճակը զգացվում է ու ես ամեն անգամ Երևանից, որ ասենք կապնվում եմ, զանգում եմ, իրոք անկեղծ շատ ուրախանում եմ։ Մի խոսքով, դեկտեմբերը հագեցած է, դրա համար երևի հունվարի երկրորդ կես, փետրվար ամսին հաստատ։ Նաև ուզում եմ նշեմ, որ ծրագրի փոփոխություն կանենք, քանի որ Արցախում եմ, ես իդեպ այնքան դժվարությամբ եմ ընտրել, այսինքն ընտրել, որ այո գործերը պետք է ընդգրկի, քանի որ հենց հայ կոմպոզիտորները իմ երգացանկում շատ են, 40-ից ավել ստեղծագործություն ենք պատրաստի հայ կոմպոզիտորների, իսկ դա մի համերգի մեջ բնականաբար հնարավոր չէր ընդգրկել։ Նորից նույն երաժիշտների հետ կգաք։ Ուզում եմ, այո, ուզում եմ, քանի որ իրանց հետ էր համագործակցությունը, սենց պրոյեկտ ավարտին հասցնենք, էլ այս կոնկրետ հայ կոմպոզիտորների, արդեն պատրաստի գործեր կան, կավելացնեն նաև դուետները երևի իրանց հետ ու սիրուն բան կստացվի։ Ուզում եմ ասել իմ հանդիսատեսին, իմ հեռուստադիտողին, եթե իհարկե երկրպագուներ կան, իմ երկրպագուներին, որ սպասեն, բավականին շատ սիրուն ծրագիր ենք պատրաստում, արդեն սկսել ենք Արցախ հետ կապված այդ ծրագիրը։ Դե ինձ սար, կարծում եմ, ամեն ինչ քո ստեղծագործական կյանքում իր բնականոն հունով է ընթանում, այնպես որ ապագայում էլ քեզ նմանատիպ հաջողություններ ու ավելի մեծ հաջողություններ եմ ցանկանում, իսկ մենք քեզ սպասում ենք արդեն հունվարին։ Ես ուզում եմ մեկ անգամ եւս շնորհավորելով մեր ժողովրդին այս տարվա հետ կապված, ընդհանրապես բոլոր հաղթանակների, մեր բոլոր ձեռբերումների հետ կապված ու ցանկանալ, որ իմ երկիրը, իմ Արցախը էլ ավելի բարգավաճի, էլ ավելի ծաղկի ու չգիտեմ, մենք երաժիշտներս ելույթ ունենալով ոչ միայն ստե դրսում, ասենք, որ ելույթ ունենանք Արցախի անվան տակ, որ մարդիկ Արցախ լսելով արդեն իրոք հասկանան, որ նման պետություն կա, ընդունեն ու չգիտեմ, այնքան եմ ուզում, որ իրոք մեր պետությունը իրոք միջազգային ճանաչումը ձեռք բերի եւ ինձ թվում է դա շատ հեռու չի ու մոտապակայ մետ ամեն ինչը կլինի ու դրա մասնակցությունը նաեւ մենք արվեստի մարդիկ պետք է ունենանք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, ձեզ, ՀԱՆՐ Արցախի հանրային հեռուստատեսությանը, մշակույթի նախարարության, որ անդադ կապը կա, շփվում ենք, լուսաբանում ենք, մի խոսքով շնորհակալ եմ։